աշխատանքային օրենսգրքում մի քանի փոփոխություն է սպասվում։ Օրինակ, առաջարկվում է երկու նոր հասկացության սահմանում՝ խտրականության և հարկադիր աշխատանքի բացառումը, որոնք կարգավորվեն առանձին հոդվածներով։ Երկրորդ կարևոր ուղղությունը փոքր ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող գործատուների համար վարչական բեռի, կարծում ենք, էական թեթևացում, բայց ոչ ի հաշիվ աշխատողի իրավունքների թուլացման, այլ ընդհակառակը ավելորդ կարծում ենք այս պարագայում կարգավորումների վերացմամբ մենք հնարավորություն ենք ստեղծում, որպիսի աշխատանքային հարաբերությունները ոչ ֆորմալից անցնեն ֆորմալի։ Այս փոփոխությամբ փոքր բիզնեսով զբաղվող գործատուները կարող են չընդունել ներքին իրավական ակտեր, այդ թվում ներքին կարգապահական կանոնները, սակայն դրա փոխարեն պարտավոր են աշխատանքային պայմանագրերը համապատասխանեցնել այն օրինակելի ձևին, որը կսահմանի նախարարությունը։ Հաջորդ փոփոխությունը վերաբերում է գործադուլին, դրա պայմանները նախարարությունը համապատասխանեցրել է աշխատանքային միջազգային կազմակերպության 87 կոնվենցիայի պայմաններին։ Նախատեսվում է, որ աշխատողների թվի ընդհանուր թվի 2/3-ի որոշմամբ պետք է լինի գործադուլ, բայց միջազգային իրավունքի նորմերով նաև պրակտիկայում, ուրեմն դա վերաբերում է քվեարկությանը մասնակցած աշխատողների թվի կեսը, այսինքն քվեարկությունն էլ օրինական է համարվում, եթե աշխատողների թվի 2/3-ն է մասնակցում։ Հաջորդ փոփոխությունը վերաբերում է համատեղությամբ աշխատողներին։ Մինչև այսօր կնքվում էր որոշակի ժամկետով համատեղությամբ աշխատանքային պայմանագիր, այսուհետև դա կարող է լինել նաև անորոշ ժամկետով։ Եթե ծանուցում չկա, ժամկետը լրացել է հաջորդ օր աշխատողը գնում է գործի, դառնում է որոշակի ժամկետով պայմանագիրը անորոշ, մենք դրան ավելացրել ենք, որ եթե երկուսից ավել անգամ գործատուն այդ ժամկետը երկարացնում է, ապա դա դառնում է ավտոմատ անորոշ ժամկետով պայմանագիր։ Օրենսգրքի նոր նախագծում ավելացել է մի շատ կարևոր կետ։ Հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողները կամ զոհված զինծառայողի ընտանիքի անդամները հավասար պայմանների դեպքում ունեն նախապատվություն։ Օրինակ, կրճատման դեպքում արտոնությունը տրվում է նրանց։ Ինչ վերաբերում է աշխատաժամին, հերթափոխով անընդմեջ աշխատողները իրավունք չունեն աշխատել օրական 24 ժամից և շաբաթական 48 ժամից ավելի։ Ընդ որում, 24 աշխատանքային ժամից հետո նույնքան էլ պիտի ընդմիջում լինի։ Նախադեպային իրավունքով օրվա աշխատաժամանակը ամենաերկարը, որ թույլատրելի է, դա 16 ժամն է։ Դրանից ավել չի կարելի աշխատել և հետևաբար 24-48, այսինքն օրական 24 ժամանոց ռեժիմը ուրեմն չի խրախուսվում։ Արդյոք պահպանվում է սևոս սպիտակի վրա գրված և աշխատողները խախտման դեպքում կբողոքեն։ Դիտարկմանը փոխնախարարը պատասխանեց, որ աշխատողների առողջության, անվտանգության և հանգստի իրավունքի պաշտպանության համար գործում է պետական հսկողություն իրականացնող տեսչական մարմին։ Նանե Հայրապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։